Մեծ խանդավառությամբ եմ հիշում այն օրը, երբ 2015 թվականի մայիսի 31-ին Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի ձեռամբ օծվեց Արտաշատի Սուրբ Հովհաննես ավետարանի եկեղեցին։ Կարելի է ասել, որ ես այն բացառիկ սերունդներից եմ, ով կարողացավ ներկա գտնվել այդ գեղեցիկ արարողությանը, թե ինչպես է ամենայն հայոց կաթողիկոսը օծում նորակառույց եկեղեցին։ Այդ օրը եկեղեցին բազմամարդ էր և բոլոր ներկաների, ինչպես նաև իմ կյանքում մի մեծ փոփոխություն եղավ, պատմական Արտաշատը ունեցավ իր սեփական եկեղեցին։ Երբ սկսեց գործել եկեղեցին, ես միանգամից ներգրավվեցի ներթեմական և միջթեմական տարբեր ծրագրերի մեջ։ Մեր երիտասարդաց միությունը օգնում է հոգևորականներին տարբեր սոցիալական և կրթական նախագծերի կազմակերպման հարցում։ Փորձում է այնպես անել, որ մեր սերունդները կապված լինեն եկեղեցու հետ